ոնց վերաթուրքերին նենց էլ պիտի վերադարձվի։ Ինքը մի օր աթոռի վրա ավել նստելու համար Արցախը վաճառել է մանաթով։ Էդ տականքը ազգի դավաճանը պիտի վերացվի, որպեսզի հայ ժողովուրդը կարողանա իր նպատակին հասնի։ Քանի ինքը կա, մենք ոչ մի բանի չենք հասնելու։ Չգիտեմ, սպանելու ենք, թե ինչ ենք անելու, մի բան պիտի արվի, որ այս դաժան դահիճից ազատվենք։ Ուրիշ ճար չկա։ Այսքան ղարաբաղցիներ հավաքվել են, այսքան արցախցիներ հավաքվել են հանուն մի նպատակի, որ միավորվենք, այս ժողովրդին մի բան անեն։ Նպաստից զրկել են, թոշակից զրկել են, բա ոնց են ապրելու։ Որ քաղաքակիրթ երկրներում գաղթական ժողովուրդներ եղել են, կան ու կլինեն, նրանց համար ամեն ինչ արել են, մի բան են արել։ Եթե չեն տեր կանգնում մեր ժողովրդին, թող թույլ տան գնան տարբեր երկրների քաղաքացիություն ընդունեն, բայց ես խորհուրդ չեմ տա։ Ղարաբաղցիներ, ձեր ցավը տանեմ, մի ցրվեք, մնացեք միահամուռ, խնդրում եմ, մի գնացեք։ Քանի գնաք, պակասելու ենք, պակասելու ենք ու վերջը երևալու է։ Մի գնացեք, ստիպեցեք պետությանը, որպեսզի ձեզ նպաստը տա, ձեր ինչ կորցրել են, այդ կորուստի փոխհատուցումները տան, ձեր տան հարցը լուծեն, ձեր բնակավայրի հարցը լուծեն, ձերի բժշկություն, ձերի կրթություն։ Մենք ունենք լավ երեխաներ, որոնք շատ լավ են սովորում։ Նրանց առաջընթաց տան, որպեսզի կարողանան այդ երեխաքը, այդ սպորտսմենները, այդ լավ տաղանդավոր երեխեքը առաջ գնան։ Ղարաբաղցին պայքարել է, թող շները չհասան, որ Ղարաբաղցին չի կռվել։ Ղարաբաղցին կռվել է, վերջում էլ այրեցին, խորովեցին ու ճամփու դրեցին։ Ղարաբաղ դրոշով եք եկել։ Ես արցախցի եմ։ Ես արցախցի եմ, Շահումյանի շրջանից եմ։ Իմ տղան Արցախի հերոս է, Դավիթ Առուշանյանը։ Խնդրում եմ ժողովրդին ոտքի կանգնել, բոլորը ոտքի կանգնել եւ պայքարել հանուն իրանց անկախության, ազատության եւ բոլորին թոշական նպաստը նորից եմ կրկնում, պայքարեցեք ձեր համար, սա ղեկավարություն չէ, մեզ ղեկավարում են թուրքերը, երեք թուրք, Ալիևը, Էրդողանը, մեկ էլ Նիկոլը, մեզ երեք թուրք են ղեկավարում։ Եթե կարողանանք այդ երեք թուրքից փրկվենք, երկիր կընկնի հունի մեջ։ Անկախ Ղարաբաղ լինելու է, միանալու է Հայաստանին եւ մենք ազատ ապրելու ենք։ Դեպի լավ ապագա եմ ցանկանում ժողովրդին եւ մեր գերիներին ցավը տանեմ, մեր գերիներին խնդրում եմ պայքարենք մեր գերիների համար։ Գերիները ոչ մի բանով մեղավոր չեն։ Գերիները հանուն ժողովրդի են գերի ընկել, հանուն ժողովրդի հանձնվել են։ Նրանք գերի չեն, նրանք պատանդ են, պատանդառու են, պատանդ են գնացել, որպեսզի 120 հազար ժողովուրդը փրկվեն։ Չի կարելի մոռանալ, եթե նրանց մեջ մեղավոր չկա, մենք ունենք մի թշնամի եւ մի ոստիկանություն։ Նիկոլը եւ ոստիկանությունը։ Եթե ոստիկանությունը չլինի, մենք կփրկվենք։ Հարկավոր է վեզը կտրել, պայքար, պայքար մինչև վերջ, նստացույց է, հացադուլ է, ամեն բան պիտի անենք, որպեսզի փրկվենք։ Առանց ժողովրդի պայքարի չի, մենք նպատակը չենք հասնելու։ Պիտի կեցցե Ղարաբաղը, կեցցե անկախ Արցախը, որ միանալու է Մայր Հայաստանին։ Աստված ջան։